Այս անգամ Փոփ-արտի հյուրը սերիալային դերասանուհի Մերի Մակարյանն է։ Ինչ է պատմում Մերի Մակարյանը իր եւ Միհրան Ծառուկյանի մասին։ Եթե մարդը ունենում է սիրավեպ, դա չի նշանակում, որ նա վատ մարդ է։ Ինչ քայլերի է դիմում նա մարդկանց ուշադրության կենտրոնում մնալու համար։ Ես այդ գիշերանոցը չեմ հագել, որ ինձ քննադատեն կամ չքննադատեն։ Ես դա արել եմ անկեղծ։ Ինչու Մերին չի կարողանում տարիներ շարունակ ավարտել համալսարանը։ Դա չեմ կարող ասել եթերում, որովհետև շատ ու շատ մարդիկ կտուժեն։ Եվ վերջապես, ինչ սև կատու է անցել դերասանուհու եւ սցենարիստ Դիանա Գրիգորյանի միջև։ Դա միայն իմ գործն է։ Իր եւ Միհրան Ծառուկյանի միջև եղած կապի, համալսարանը ավարտել չկարողանալու, պրոֆեսիոնալ դերասանների կողքին դժվարությամբ խաղալու, իրեն վարքից թույլ աղջիկների շարքերը դասելու եւ վերջապես իր կյանքի յուրաքանչյուր հաղթանակը իր բախտի հետ կապելու մասին այս կիրակի Փոփ-արտում կխոսի դերասանուհի Մերի Մակարյանը։ Փոփ-արտ, կիրակի օրը, 14:30-ին, Լայմով։ Հաղորդման գլխավոր հովանավորն է ասեկոսե.am կայքը։